գինու իրական սիրահարներին կարելի էր գտնել Սարյան փողոցում, Երևանում գինու օրերին։ Նորաստեղծ գինեգործական ընկերությունների համար սա քննություն է, մյուսների համար իրենց արտադրանքը ներկայացնելու լավ հնարավորություն։ What happened in the wine industry in Armenia is incredible. Այն ինչ կատարվում է Հայաստանի գինեգործական ոլորտում աննկարագրելի է։ 10 տարի առաջ մի քանի արտադրողներ կային, եթե այդ ժամանակ մեկին հայկական գինի առաջարկեիր, ուցե չընդուներ։ Հիմա 10 տարի անց բոլորը հպարտանում են հայկական գինով, որովհետև գինին եկել է Հայաստանից, սա հայկական գինու վերածնունդն է։ Այս տարի նույնպես գինու փառատոնում նորություն ներկան չխմված գինիները կարելի է հետո էլ խմել Հայփոստը տեղում կկազմակերպի ձեր գինիների առաքումը Դալիս են Հայփոստի տաղավար, Հայաստանի տարածքում շատ ճնճին գումարով, Հայփոստը ու շատ արագ, նույնիսկ հաջորդ օրը հասցնում է գինին եւ իհարկե ԵԱՏՄ-ի տարածքում Սրա շնորհիվ խթանում են գինեգործների արտադրանքի վաճառքը, հայս պարողն էլ տարեցտարի ավելի պահանջկոտ է դառնում։ Մեր փառատոնի ժամանակ կա հատուկ գինեդասերի ու անվճար գինեդասերի գոտի, որտեղ օրական 3 անգամ 3 տարբեր լեզուներով անցկացնում ենք գինեդասեր տարբեր թեմաներով։ Երևանի գինու օրեր փառատոնը ոչ միայն գինեգործներին է բերել Սարյան փողոց, այլ նաև զբոսաշրջիկներին։ Բոլորը միաբերան պնդում են հայկական որ գինին էլ փորձել են իրենց դուր եկել։ Հրաշալի է ամեն ինչ։ Հայաստանում մարդիկ լավն են։ Հիմա հայկական շատ լավ գինի եմ խմում։ Ֆրանսիական գինուց էլ լավն է։ Այստեղ ամեն ինչ հրաշալի է։ Մարդիկ լավն են։ Բոլորն այնքան բարի են։ Մենք Հայաստանում ենք։ Երևանը 3 օր արբեցավ ու շնչեց գինու բույրը, սա արդեն դարձել է ավանդույթ, և ամեն տարի Սարյան փողոցում հավաքվում են գինեգործներն ու գինու սիրահարները։